Հաջարաբեթի խենց սպինները մեկնարկել են։ Toyota Fortuner եւ մասնաբաժին 1 միլիոն անվճար սպիներից եւ բոնուսային խաղարկության ընթացքում շահիր խելահեղ մրցանակներ։ Հաջարաբեթ.am միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, դուք դիտում եք 24 TV-ի հարցազրույցը։ Կառավարության նոր կառուցվածքով այլևս չի լինելու Սփյուռքի նախարարություն։ Այն վերակազմակերպվելու է, վարչապետի աշխատակազմում էլ ստեղծվելու է Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակ, որը զբաղեցնելու է այդ գործը։ Ստեղծվող նոր կառույցի արդյունավետության, Սփյուռքի նախկին նախարարության արած ու չարած գործերի մասին այս պահին տաղավարում զրուցելու եմ 2013-ից 18 թվականներին Սփյուռքի փոխնախարար Սերժ Սրապիոնյանի հետ։ Բարև ձեզ։ Բարևան։ Շնորհակալ եմ, պարոն Սրապիոնյան, հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Մի քանի տարբերակ քննարկվեց այս կառույցի ձևի հետ կապված։ Սփյուռքագետ Նորայր Անդրեսյանը ասել էր, որ Սփյուռքի նախարարությունը մի կառույց էր, որը պետք է համախմբեր ավելի քան 7 միլիոն սփյուռքահայերին եւ մերան դառնար, եւ այդ սփյուռքահայերի, ինչպես նաեւ Հայաստանի եւ Սփյուռքի միջեւ։ Եվ այդ նախարարությունը պետք է այնքան բարձր առաքինության վրա դրված լիներ, որ ոչ միայն մեր ձեռքը չհասներ այն քանդելու, եւ անհրաժեշտություն նույնիսկ առաջանար, որ մտածեինք այն նորովի զարգացնելու եւ նոր թափ հաղորդելուն։ Ձեր կարծիքը ո՞րն է այս առումով։ Արժեր, որ Սփյուռքի նախարարությունը առհասարակ փակվեր, եւ ի՞նչն է եղել այս տարիների ընթացքում այդ նախարարության արդյունավետությունը։ Ես կարծում եմ, Սփյուռքի նախարարությունը բացելու միտքը, ծրագիրը անպայման արդիական ծրագիր է եղել։ Երբ ես հայտնվեցի Սփյուռքի նախարարությունում, հրավիրվեցի աշխատել նախարարի տեղական, Սփյուռքի նախարարությունը անցել էր ամբողջ 5 տարվա կյանք։ Դա նրա լինելիության կայացման դժվարին ժամանակաշրջան էր, երբ մշակվել էին համապատասխան հայեցակարգեր, մոտեցումներ, և նախարարությունը սկսել էր գործել իբրև մեխանիզմ։ Եթե դատելու ենք Սփյուռքի նախարարության գրեթե 10 տարիների գոյության արդարացիության մասին, ապա այստեղ ես չէ, որ պիտի կարծիք հայտնեմ, այդ կարծիքը պիտի հայտնեն սփյուռքահայ մեր եղբայրներն ու քույրերը, և նրանք, ովքեր հաճախ են առնչվել Սփյուռքի նախարարության հետ։ Օրինակ, երբ խոսվեց Սփյուռքի նախարարությունը փակելու վերաբերմամբ, ես կարծում եմ շատ հեղինակավոր և շատ հիմնավոր կարծիքը հայտնեց ամենայն հայոց կաթողիկոսների ծառամ առաջին, և շատ հիմնավորապես փաստեց Սփյուռքի նախարարության անհրաժեշտության գաղափարը։ Այդ Սփյուռքի նախարարությունը քմաճույքով չէր, որ բացվել էր, և ոչ էլ այն պատճառով, որ ինչպես բամբասում էին կուլիսներում կամ ետնախորշերում կամ դեղին մամուլներ ներկայացնում, որպեսի Հրանուշ Հակոբյանին պաշտոն տայ։ Դա այդպես չէր բոլորովին, որովհետև խորհրդային տարիներին գործող Սփյուռքի հետ մշակութային կապերի կոմիտեն արդեն ապացուցել էր Սփյուռքի հետ կապեր ունենալու համար երկրում որոշակի կառույցի ստեղծման անհրաժեշտությունը, և արդյունավետության մասին թող դատեն բոլոր նրանք, ովքեր կնայեն այդ 10 տարիների ընթացքի մասին, երբ տեղի ունենում խորհրդաժողովներ, մասնագիտական խորհրդակցություններ Սփյուռքի ժամանած մեր հայրենակիցների հետ, և այն, որ հայաստանյան գերատեսչությունները առնչվում էին 3 միլիոնին մոտ հայության հետ, իսկ Սփյուռքի նախարարությունը ուներ այսպես առաքելություն իմի բերելու, համախմբելու այնքան բազմազան, այնքան իրարից տարբեր, երբեմն իրարամերժ հայ սփյուռքյան 7.5 միլիոնանոց սփյուռքի հայությունը ներկայացնող կառույցների հետ, կտեսնեն այն ամենը ինչ արվել է։ Եվ այն պատճառաբանությունները, որ Սփյուռքի նախարարությունը այսպես պետության բյուջեի վրա նստած ավելորդ գերատեսչություններ, առնվազն դիլետանտություն։ Այդպիսի կարծիքներ հայտնելը նշանակում է չհասկանալ առասարակ ինչ է Սփյուռքը, և չհասկանալ առասարակ ինչ առաքելություններ նախարարությունը։ Ես կոնկրետ Սփյուռքի նախարարության առաքելությունը հասկացել եմ, որ աշխատել եմ Սփյուռքի նախարարությունում, որովհետև հստակ պատկերացում Սփյուռքի մեր կառույցների վերաբերմամբ ես չունեի, ձեռք բերեցի այդ գիտելիքները Սփյուռքի նախարարությունում, այնտեղ օր ու գիշեր աշխատում էին, և ես որքան էլ տարօրինակ հնչի,
կարծում եմ այո, Սփյուռքի նախարարություն հիմա պիտի փակել։ Ինչու? Ինքներդ դատեք, շուրջ 1 տարի է Սփյուռքի նախարարությունը կա եւ չկա, եւ Սփյուռքի նախարարության 100-ին մոտ աշխատակիցները շլմորած, շփոթված, շփոթահար իրենց տեղերում նստած, չգիտեն ինչով են զբաղվում, չգիտեն որն է իրենց ծրագիրը, չգիտեն ինչ ծրագիր իրագործեն, եւ այն խնայողությունների եւ օպտիմալացման մասին կարծիքների սնանկություն երևում է այստեղ։ Այդ 100 մարդը, գրեթե 100 մարդը մի քիչ պակաս, այսօր շարունակում են աշխատավարձ ստանալ ոչինչ չանելով։ Բացարձակ ոչինչ։ Եվ սա նշանակում է, որ Սփյուռքի նախարարությունը փակելու, Սփյուռքի նախարարությունը վերացնելու գործունեության հետևում կա ինչ-որ նպատակ, որ ինձ համար անհասկանալի է։ Եվ պիտի անպայման ասեմ, որ ամենևին էլ ոչ լավ նպատակ։ Սա չի բխում մեր համազգային շահերից։ Եվ այսօր արդեն այս մի տարիների ընթացքում Սփյուռքի մեր ներկայացուցիչների, Սփյուռքի մեր համահայկական եւ կառույցների համազգային որոշակի խնդիրների վերաբերմամբ Հայաստանում պատասխանատու կերպով ասում եմ, չի կատարվել եւ ոչ մի քայլ։ Պարոն Սրապիոնյան, այն գրասենյակը, որը պետք է բացվի եւ զբաղվի Սփյուռքի գործերով, տարբեր գործառույթներ իրականացնի, իրենց հիմնական ուղղությունները հետևյալն է, 4 ուղղություն են իրենք ասում. հայրենադարձություն եւ ինտեգրում, հայապահպանություն եւ համայնքների աջակցություն, համահայկական օրակարգի ձևավորում եւ Սփյուռքի ներուժի օգտագործում մեր երկրի, Հայաստանի զարգացման համար։ Նախկին Սփյուռքի նախարարության ուղությունները որոնք են եղել այս տարիների ընթացքում, ինչպիսի հարաբերություններ են կառուցվել սփյուռքահայերի հետ եւ կոնկրետ ինչ գործառույթ է իրականացրել այդ նախարարությունը։ Ուրեմն, որը չի կարող ենթադրենք անել այս գրասենյակը։ Ձեր նշած բոլոր 4 ուղություններից, որ որթեգրվում է այսօր, կարող են մատնացույց անել որևէ մեկը, որը չի եղել Սփյուռքի գործառույթների շրջանակներում նախարարության։ Այդ բոլոր գծերը գումարած եւս բազմաթիվ ծրագրեր եղել են Սփյուռքի նախարարության գործնական հիմնական նպատակադրումը։ Ինչ վերաբերում է Սփյուռքի մասնագիտական ներուժի օգտագործմանը, դա գալիս է Սփյուռքի նախարարության ծրագրերից, նախկին նախարարության ծրագրերից, որովհետև բացեք Սփյուռքի նախարարության գործնական ամբողջ պատմություն եւ դուք կտեսնեք բժիշկների համաժողով 2 տարին 1 անգամ, ճարտարապետների համաժողով, իրավաբանների համաժողով, այսինքն մասնագիտ Սփյուռքի մասնագիտական ներուժը օգտագործելու մտահղացումը եւ իրագործումն արդեն սկսված, հենց եղել է Սփյուռքի նախարարության օրոք։ Համայն հայության այսպես կոչված համախմբման գաղափարը եղել է կենտրոնական ուղղությունը Սփյուռքի նախարարության։ Ես բերում եմ միայն մեկ օրինակ, որը չի եղել հայոց պատմության մեջ ոչ նախորդ դարերում, ոչ էլ ես ցավով պիտի արձանագրեմ, հույս ունեմ, թե երբևէ տեղի կունենա։ 4 կրոնական ուղությունների կամ մեր եկեղեցիների հայ առաքելական մայրաթուր Սուրբ Էջմիածնի, Անտիլիասի կաթողիկոսության, ավետարանական եկեղեցու, կաթոլիկ հայ եկեղեցու ղեկավար այրերը Սփյուռքի նախարարության ջանքերով համախմբվեցին եւ առաջին անգամ պատմության մեջ տեղի ունեցավ հոգեվոր այրերի համատեղ համաժողով, որը տևեց 3 օր եւ որտեղ քննարկվեցին այդ կրոնական տա։ Ես միայն մի օրինակ եմ բերում, այս օրինակները բազմաթիվ են։ Սա պատմության մեջ չդսված, չտեսնված մի բան էր, որ արել էր Սփյուռքի նախարարությունը իր նախարարի գլխավորությամբ։ Ինչ նորություն է բերում հանձնակատարի գրասենյակը, որ չի արել Սփյուռքի նախարարությունը։ Իրենք ասում են, բացի այն, որ Սփյուռքին չեն դիտարկելու որպես փողի քսակ, հիմա իրենք ավելի շատ մեջք են լինելու, Հայաստանը մեջք է լինելու Սփյուռքի համար։ Սա գործնականում ինչպես կարող է դրսևորվել։ Նույնպես նորություն չէ, բոլորովին նորություն չէ, որովհետև նրանք, ովքեր ուզեցին, որ Սփյուռքը խրտնի հայրենիքից, նրանք հայտարարեցին, որ Սփյուռքը դիտվում է որպես փողի քսակ։ Մինչ այդ Սփյուռքի Այս տարիների ընթացքում այդպես չի դիտարկվել։ Տարիների ընթացքում երբեք չի դիտվել Սփյուռքը որպես փողի քսակ։ Տարիների ընթացքում Սփյուռքի անհատ ձեռներեցները, բարերարները, կազմակերպությունները, յուրաքանչյուրը առանցին-առանցին իր մտածածի եւ իր կարծածի ձևով փորձել է բարեգործական գործնություն իրացնել Հայաստանում եւ վիթխարի ներդրումներ են արել դրանց արդյունքները եւ Արցախում եւ այստեղ հստակորեն Երևանում։ Մենք Հայաստանը ինչ ենք արել Սփյուռքի համար։ Ինչ են կարել Հայաստանը, երբ Հայաստանը դեռ գտնվում էր պատերազմական վիճակում, հայտնի պատճառներով ոչինչ անել չէր կարող։ Ես նկատում եմ 90-ականների սկիզբները։
Երբ Հայաստանը ապրում էր իր վերականգնման շրջանը պատերազմից հետո, երբ թեթև այսպես կոչված կիսապատերազմական վիճակ հայտնվեց, Հայաստանը զբաղվում էր ինքն իրենով և Սփյուռքը ինքն էր օգնում և Հայաստանից որևէ մեկը Սփյուռքին ոչինչ չէր պարտադրել, բայց պայմանագրեր կնքել են։ Հենց միայն այն, որ Լինսի հիմնադրամը հայտնվեց Հայաստանում, դա պետական, այսպես քաղաքականության դրսևորումներից մեկն էր։ Իսկ ինչ վերաբերում է Սփյուռքի համախմբանը, առաջինը նախորդ կառավարությունը հայտարարեց, որ ժամանակն է, որպեսզի Սփյուռքի գործարարները հայտնվեն Հայաստանում և շահ ստանան։ Բազմաթիվ են պետական տարբեր այրերի շուրթերից հնչած նման հայտարարությունները և ընդունված ծրագրերը, որ Սփյուռքը պետք է ներդրում անի Հայաստանում այդտեղից շահ ստանալու, ոչ թե բարեգործական նպատակներով։ Սա նույն ծրագրի նորովի ձևակերպում էլ չեմ տեսում ես այստեղ, նույն ծրագրերի յուրովի շարունակությունն է ընդամենը։ Տեսեք, ըստ մեկնաբանների, նախագծի հեղինակների, նրանք ասում են, որ Սփյուռքի հետ աշխատանքը կարող են կատարվել բոլոր նախարարությունների միջոցով, պարզապես գրասենյակը այն կոորդինացնելու է և նաև նշում են, որ նախկինում Սփյուռքի նախարարությունը իր գործունեությունը կոորդինացնելու խնդիր է ունեցել։ Հարցեր են ծագել և տարբեր նախարարությունների կողմից հարցեր են առաջադրվել։ Դուք համաձայն եք, որ կոորդինացման խնդիր եք ժամանակին ունեցել և եղել են գործառույթներ Սփյուռքի նախարարության, որ կարող է կատարել ենթադրենք կրթության գիտության նախարարությունը, մշակույթի նախարարությունը։ Այսինքն, որքանով է անհրաժեշտությունը պահել մեկ կառույց, երբ որ այդ կառույցի գործառույթները կարող են իրականացնել տարբեր նախարարություններ իրենց իրավասության չափով և այդ գրասենյակը, որը պետք է մեկ հանձնակատար ունենա, այսինքն մեկ հաստիկ, կոորդինացնի այդ ամբողջ աշխատանքը։ Գիտեք, պիտի զարմանալի թվա, բայց պիտի ասեմ, որ այս դեպքում նույնպես ոչ մի նոր գաղափարի հետ գործ չունենք, ըստ էության ոչ մի նոր բան չկա։ Երբ ստեղծվեց Սփյուռքի նախարարությունը 2008 թվականին, բոլոր նախարարություններում, բոլոր գերատեսչություններում կային Սփյուռքի հետ աշխատելու համար ստեղծված վարչություններ։ Երբ ստեղծվեց Սփյուռքի նախարարությունը, տրամաբանական էր, որ այդ բոլոր վարչությունների գործառույթները տրվեն Սփյուռքի նախարարության։ Ինչ-ինչ պատճառներով այդ կառույցները, այդ վարչությունները գոյություն ունեին, ես Սփյուռքի նախարարությունը գոյություն ուներ։ Բայց Սփյուռքի նախարարությունը բազմիցս առաջարկներով, այդ փաստաթղթերը կան, հանդես է եկել այն առաջարկով, որ այդ ամենը կոորդինացվի Սփյուռքի նախարարությունը։ Ինչու չի արվել, ես իրավասու չեմ պատասխանելու այդ հարցին, ոչ էլ կարող եմ պատասխանել, բայց որ եղել է առաջարկ, որ նպատակահարմար է գտնվել այդ բոլոր կառույցների գործառույթները կենտրոնացնել Սփյուռքի նախարարությունում, դա քննվել է գոնե իմ աշխատած տարիներին գրեթե ամեն տարի, կառավարության ծրագիր ներկայացնելիս, կառավարության առջև խնդիրներ դնելիս և այլն։ Իհարկե նպատակահարմար չէր, որ տարբեր գերատեսչություններ ունենային Սփյուռքի հետ կապերի բաժին և Սփյուռքի նախարարությունը ունենար իր գոյությունը, բայց երբ ստեղծվեց, պիտի արդեն ոչ թե Սփյուռքի նախարարությունը փակվեր, այլ պետք էր այդ գերատեսչությունների նման վարչությունները, որոնք իրենց մարդկային ռեսուրսներով և թվով անհամեմատ ավելի մեծ էին, քան Սփյուռքի նախարարությունը։ Այսինքն, այստեղ հենց օպտիմալացման խնդիր էլ կար։ Եթե այդ վարչությունները վերացվեին և տրվեին Սփյուռքի նախարարությանը գործառույթները, թվով ավելի քիչ մարդիկ ավելի շատ աշխատանքներ կանեին։ Ընդամենը սա է։ Եվ այստեղ նույնպես նորություն չկա։ Այստեղ պիտի խոստովանել, արվում է այն, ինչ չէր արվել նախորդ կառավարությունների օրոք։ Բայց ես խիստ կասկածում եմ, որ ցանկացած բնույթի հանձնակատար, եթե դա խորհրդային տարիների արտակարգ կոմիսար չէ, կկարողանա այնպես համակարգել Սփյուռքի հետ աշխատանքներին, ինչպես կարող էր անել նախարարությունը։ Օրինակ, ում եք տեսնում այդ հանձնակատարի պարտականությունները կատարողի դերում, Լուսավոր Հայաստան կուսակցություն խմբակցությունը, որը կառուցվածքի այլընտրանքային տարբերակն է առաջարկել, առաջարկում էր ունենալ 3 փոխվարչապետ և փոխվարչապետներից մեկը բացառապես պետք է զբաղվեր Սփյուռքի հետ կապերի հանձնակատարի պարտականությամբ։ Դուք ում եք տեսնում այդ հանձնակատարի դերում, ով կարող է դա անել։ Գիտեք, ես սկզբունքորեն կարող եմ համաձայնել նման առաջարկի հետ, որ լինի փոխվարչապետերից մեկը, ինչպես ասենք, տարածքային
հարցերով փոխվարչապետ, զբաղվի միայն սփյուռքով։ Ես պիտի հավատացնեմ, որ տվյալ փոխվարչապետը, ով էլ որ լինի, ավելի մեծ գլխացավանքի մեջ կլինի բարի աշխատանքային ծավալի իմաստով, քան նույնիսկ տարածքային հարցերով փոխվարչապետը։ Խնդիրն այն է, որ այստեղ պետք է լինի այնպիսի մեկը, ես դժվարանում եմ հիմա հիշել որևէ մեկին, որը կկարողանա, որը շատ լավ պիտի ճանաչի Սփյուռքը, հասկանա նրա ներքին բազմազանությունը, ներքին հակասություն, եթե չասեմ, գոնե հակադրությունները, անհամաձայնությունները, և կարողանա ըստ այդմ աշխատանքը կարգավորել։ Եվ այն խումբը կամ գրասենյակը կամ աշխատակիցները, որոնք պիտի աշխատեն հնարավոր այդ փոխվարչապետի հետ, պետք է լինեն Սփյուռքի լավագույն գիտակները։ Նրանք պետք է մասնագիտացած լինեն Սփյուռքի այս կամ այն աշխարհագրության նկատի ունեմ հայկական Սփյուռքի յուրահատկությունները հասկացող մարդիկ։ Հակառակ դեպքում ավելի շատ գործին կվնասեն, քան օգուտ կբերեն։ Վարչապետը, երբ ասում է, որ Սփյուռքի հետ կապերը պետք է բարձրացվեն ամենաբարձր մակարդակի, վարչապետի աշխատակազմում ստեղծել նման գրասենյակ, թերևս ամենաբարձր մակարդակը հենց վարչապետի գրասենյակը կարելի է ասել, դրանից ավելի չենք շահելու Սփյուռքի հետ կապերում։ Դեք այնպես չի եղել, որ հանրապետության վարչապետը կամ նախագահականի ժամանակ նախագահը չի հետաքրքրվել Սփյուռքի խնդիրներով։ Բազմաթիվ այցելությունները, Սփյուռքի հայ համայնքների երևելի ներկայացուցիչների հետ հանդիպումները, համաժողովները դրա լավագույն ապացույցն են։ Միայն Հայաստան-Սփյուռք 6-րդ համաժողովին 1300 հոգեանոց Սփյուռքի խոշորագույն, այսպես ճանաչված ներկայացուցիչների բանակ էր այստեղ և քննում էին ամենատարաբնույթ հարցեր։ Ի վերջո քննարկումներում պիտի ծնվի ճշմարտությունը։ Ոչ այստեղ նստածը կարող է Սփյուռքը բոլոր մանրամասներով ճանաչել, ոչ էլ Սփյուռքում նստածը այստեղի սոցիալ-քաղաքական կամ բարոյական խնդիրները կարող է ճանաչել։ Դա պայմանավորված է տքնաջան աշխատանքով։ Իհարկե վարչապետը, այս դեպքում ես կասեի սուպեր վարչապետը, ունի անհամատ ավելի շատ հնարավորություններ այդ խնդիրները կարգավորելու, բայց միայն վարչապետը այդ խնդիրներով զբաղվելու պարագայում չեմ կարծում, թե պիտի հասցնի բոլոր հարցերին անդրադառնալ։ Ծանր է, լայն է և խոր է այդ խնդիրները, շատ խորն է։ Ի վերջո մենք երկուստեք ինչ ենք ցանկանում իրարից, ինչ է Հայաստանը ուզում Սփյուռքից, և ինչ ակնկալիք ունի առհասարակ Սփյուռքը հայը Հայաստանում, որովհետև մեծ հաշվով, եթե չլինի Սփյուռքի նախարարություն, բայց մենք Սփյուռքի ներուժը կարողանանք օգտագործել այլ ձևով, միթե դա հնարավոր չէ։ Միանգամից ասեմ, որ ինձ համար անհասկանալի է, դա Սփյուռքի հետ աշխատող կառույցը կկոչվի նախարարություն, թե կկոչվի հանձնակատարի գրասենյակ։ Այսինքն երկու դեպքում էլ ընդունել է ձեզ համար։ Ես այո, իհարկե, այսինքն տարբերություն նույնիսկ չեմ կարողանում տեսնել, խնդիրը միայն անվան մեջ է, թե գործառույթների ընդլայնման շրջանակ կա։ Իսկ ինչ է ուզում Հայաստանը Սփյուռքից։ Հավատացնում եմ, որ գոնե իմ տեսած բոլոր չորս կառավարությունների օրոք, ես հասկանում եմ մի բան, Հայաստանը Սփյուռքի հետ ուզում է ներդաշնություն։ Նրանք, ովքեր կարծում են, որ Սփյուռքի փողերն են Հայաստանին հետաքրքրում, ես կարծում եմ չափազանցեցնում են։ Սփյուռքի ներկայությունը Հայաստանում և Հայաստանի ներկայությունը Սփյուռքում ուղղակի անհրաժեշտությունն է ազգային անվտանգության դիտանկյունից, դա ստրատեգիական խնդիր է, որովհետև մենք չունենք այն, ինչ բազմիցս ասվել է, նավթա, գազային, չգիտեմ, օգտակար հանածոների և այլ անսպառ պաշարներ, ինչպես ունեն խոշոր երկրները կամ այլ երկրներ։ Հետևաբար մեզ մնում է միայն մեր միտքը, մեր ուղեղը, որը Սփյուռքում բարձր զարգացվածություն ունի և պակաս զարգացած չէ Հայաստանում, չթերագնահատենք մեր ուժերը։ 10.5 միլիոնին մոտ հայությունը աշխարում արդեն մի ուժ է, որի հետ հաշվի կնստեն բոլոր նրանք, ովքեր կասկածավոր մոտեցում ունեն մեր գոյության իրավունքին, և մեր թշնամիները, և անբարեաչ հարևանները, և նրանք, ովքեր մեզ հետ լրջորեն հաշվի չեն նստում։ Այսինքն այլ բան է, երբ դու 2.5-3 միլիոնով ես քո խնդիրներն առաջադրում աշխարհի ու համաշխարհային կառույցների առաջ, այլ բան է, եթե դա դու դնում ես 10.5 միլիոնանոց բանակով NLN պարագայում, երբ դրա 7.5-ը ներկայացում են աշխարհի շուրջ 100 երկիր, այսինքն այդ երկրների քաղաքացին։ Իմ կարծիքով գերագույն գլխավոր նպատակը հենց դա է,
Սփյուռքի եւ հայության միասնականությունը 100 տարին բոլորովին փոքր ժամանակ չէ, եթե նկատի չունենանք 100 տարի առաջվանից էլ ստեղծված Սփյուռքի մեր հնագույն օջախները։ Բավականին երկար ժամանակ է, որպեսզի տեղի ունենար խորթացում հայության եւ հայկականության այն հատվածի մեջ, որ Սփյուռք են կոչում։ Եվ իմ կարծիքով, սա իմ անձնական կարծիքն է, պետության գլխավոր նպատակը պիտի լինի համահայկական գաղափարի շուրջ հայաստանյան եւ սփյուռքյան հայության համախմբում։ Սա գերագույն գլխավոր նպատակն է։ Արանքում կլինեն ներդրումներ, չեն լինի ներդրումներ, սփյուռքը կգա այստեղ ներդրում կանի, չի անի, հայաստանցիները կգնան սփյուռքի իրենց եղբայրակիցների հետ որևէ երկրում ներդրում կանեն, չեն անի։ Սա արդեն մեխանիզմի խնդիր է եւ երկրորդական հարց։ Իմ կարծիքով ազգային միասնականության խնդիրը, ինչը մեզ պակասել է եւ այսօր, եւ երեկ, եւ պատմության որոշակի շրջաններում։ Մենք կարող ենք ակնկալել մեծ հայրենադարձության մասին։ Գիտեք, այդ հայրենադարձությունն էլ, որ այնպես այսօր թմբկահարվում է, երբեք նորություն չի եղել։ Ես հիշում եմ, երբ հանրապետության երրորդ նախագահ հայտարարեց, որ 40 թվականին պետք է ունենանք 4 միլիոն հայություն, ինչ աղմուկ բարձրացավ դեղին մամուլի կողմից։ Անհավանական ու հնարավոր բոլոր մեղադրանքները, կարծիքները մեծ հայրենադարձություն անելու համար ժամանակին էլի նշվել է այդ մասին, անհրաժեշտ է մեծ հայրենադարձության պայմաններ Հայաստանում։ Մի պահ մտովի պատկերացնենք, որ Սփյուռքի ոչ ավել, ոչ պակասը, մի 40%, այսինքն 3 միլիոն հայություն, 3.5 միլիոն հայություն որոշեց, վերկացավ, եկավ եւ հայտնվեց Հայաստանում։ Ինչ է անելու Հայաստան երկիրը։ Պետությունը պարտավոր է իր քաղաքացու համար ինչ որ մինիմալ պայմաններ ապահովել, թե ոչ։ Իհարկե պարտավոր է։ Խորհրդային միության մեծ հայրենադարձության ժամանակ եղած մեծ հայրենադարձության ամենախոցելի կողմը պայմանների բացակայություններ, մարդկանց համար երկիրը գրավիչ դարձնելու բացակայություններ։ Այսօր մենք դեռ չունենք երկիրը գրավիչ դարձնելու այդ հնարավորությունը, որովհետև ոչ թե իրենք պիտի գան մեր երկիրը դարձնեն գրավիչ, այլ մենք պիտի դարձնենք գրավիչ, որպեսզի իրենք գան։ Այս տարբերությունը վաղուց պետք է հասկանալ եւ պետք չէ թմբկահարվող հայտարարություններ անել։ Ցանկություն կա, այլ բան է այդ ցանկության իրագործման համար եղած հնարավորությունները եւ այլ բան է այդ հնարավորությունները ստեղծելու խնդիրը։ Երբ որ Հայաստանը կլինի ամենաանվտանգ երկիրը, ասենք վերջնականապես լուծված կլինի Արցախի խնդիրը եւ Սփյուռքի մի մասը, որոնք պատերազմական վիճակում են դիտարկում այս երկիրը, կհամարեմ, որ կայուն խաղաղության հաստատված երկիր է եւ կգան։ Երբ որ երկիրը կունենա կայուն զարգացման ծրագիր եւ կլինի զարգացման ընթացքի մեջ ոչ միայն ծրագիր, կարող է լինել հայրենադարձություն։ Իսկ այսպես կարող է պարադոքսալ հնչել իմ միտքը, բայց ես համոզված եմ, եթե հենց այսպես տարերային հայրենադարձություն լինի, Հայաստանը կհայտնվի քաոսային վիճակի մեջ։ Ի վերջո մարդը, որը ունի ապահով կյանք, ունի ապահով աշխատանք, ունի ամենապարզունաձևով բժշկական ապահովագրություն եւ այլն, այնինչ կա իրենց բնակված երկրում, ինչ է կարծում, նա կթողնի կգա կապրի Հայաստանում։ Ես ձեզ կարող եմ բերել հարյուրավոր օրինակներ Սփյուռքի մեր բավականին ապահոված նշանավոր անհատներ եկել են Հայաստանում, գնել են բնակարաններ եւ բավականին թանկ բնակարաններ, այսպես կոչված էլիտար շենքերում, եւ այդ դռները փակել գնացել են ամռանը, որպես հանգստավայր, որպես իրենց պապերի երկիր, գալիս են 1-2 ամիս մնում, նորից գնում են։ Նրանք չեն պատրաստվում մնալ այստեղ աշխատել, իսկ նրանց տված մի հատ օգուտն ի՞նչ է, այն, որ Հայաստանում բնակարան են գնել, որոշակի գումար է շրջանառվել, եւ այն, որ նրանք 2-3 ամիս ապրում են Հայաստանում եւ որոշակի այսպես դրամական շրջանառությանը մասնակցում են, ուրիշ ոչինչ չեն տալիս նրանք Հայաստանը։ Այսինքն նրանք դեռ չեն տեսնում Հայաստանում իրենց ապրելու ոչ հնարավորությունը, ոչ էլ անհրաժեշտությունը, իսկ դա պիտի ստեղծի մեր երկիրը։ Ամփոփելով այս իշխանությունների շուրջ 1 տարվա գործունեությունը, ըստ ձեզ, նախկին փոխնախարարի ինչպիսին է։ Եթե դուք նկատի ունեք արդյունավետությունը աշխատանքի, ապա ես
այս առումով ասելիք չունեմ առասարակ։ Ես չեմ տեսնում այն արդյունքը, որը սպասվել է ժողովրդական ոգևորության էйֆորիայի այդ ժամանակահատվածում։ Տրված խոստումներից որևէ իրական խոստում այսօր դեռ կատարված չենք տեսնում։ Որևէ բան, որ ասվել է այսպես միտինգային ամբիոնից, դեռ պետական քաղաքականության մեջ կամ որդեգրվում է եւ դեռ չի սկսվել, կամ առասարակ չի էլ որդեգրվել, չի էլ արվում։ Որևէ բան երկրի հասարակ քաղաքացին իբրև փոփոխություն իր կյանքում չի զգացել։ Ընդհակառակը, օրինակ, խորհրդային տարիներին ես հիշում եմ, նշվեց հեղափոխական դեմոկրատ Միքայել Նալբանդյանի 150-ամյա հոբելյանը։ 69 թվականին մեծ շուքով նշվեց Թումանյանի 100-ամյա հոբելյանը։ Այս տարի ունենք 4 խոշորագույն հոբելյան. Կոմիտասի, Երևան Դոթյանի, Լևոն Շանթի եւ որ ամենակարևորն է, մեծն Թումանյանի 150-ամյակը։ 1-2 կծկտուր արձագանքներից բացի ուրիշ ոչինչ տեղի չունեցավ։ Իսկ ինչպես ենք մենք ինքներս ճանաչելու մեզ։ Ճանաչելու ենք մեր մշակույթով, մեր մեծերով եւ ինչ ենք անում մեծերի հետ, շատ մեծեր, որովհետեւ լեզու չգիտեն, աշխատելու իրավունք չունեն, ես ասում եմ, մեր խոշոր երևույթների շատերը հայերենին չէին տիրապետում, բայց ինչ արեցին հայի եւ Հայաստանի անունը բարձրացնելու համար։ Հենց Սպենդիարովը, Այվազովսկին հայ է թե հայ չի։ Այվազովսկին, որը աշխատել, գործել է Ռուսաստանում, դարձել է Ռուսաստանի հայտնի մարդկանցից մեկը, այսօր մենք մեծագույն նպարտությամբ համարում ենք հայ մեծագույն ծովանկարիչը, չէ՞, աշխարհարչակ Այվազովսկին։ Մենք ծովակալ Իսակովին հայ համարում ենք, թե չենք համարում, հայերեն գիտեր, թե չգիտեր։ Գանք էստեղից, նա հիմա Կոստանդին Օրբելյանին ամենաթարմ դեպքն եմ ասում, ազատում ենք աշխատանքից, որովհետև գիտեք ինչ, երկու պաշտոն է զբաղեցնում, գեղարվեստական ղեկավարի եւ տնորենի, բայց դա ստեղծագործական կառույց է, որտեղ գեղարվեստական ղեկավարի եւ տնորենի պաշտոնը միշտ եղել է միասնական, որովհետեւ այդպես ավելի արդյունավետ են աշխատում։ Որ չգիտի հայերեն Կոստանդին Օրբելյանը, դա Կոստանդին Օրբելյանի մեղքը չի, դա նրա եւ մեր բոլորի դժբախտությունն է, դա հենց մեր ճակատագրի արտացոլումն է։ Ուզում եմ ասել, թողած կարևոր խնդիրները զբաղվում ենք ամենամանր մունր օրախնդիր հարցեր լուծելով, ինչը չեմ կարծում, թե շատ արդյունավետ կլինի։ Իհարկե նախորդ իշխանությունները քննադատելի են եւ մաքուր հայերենով ասված բոլ քննադատվել են, բոլ եւ շարունակվում են քննադատվել։ Դա այն պատճառով պիտի արվի, որպեսզի այդ դասերը քաղվի եւ այդ նույն սխալները չարվի, որպեսզի հետո նույն բոլ-բոլությամբ էլ իրենց չքննադատեն։ Ես կարծում եմ, արդյունքի իմաստով այսօր խոսելը դեռ շատ վաղ է եւ ասելիք այդ իմաստով չկա։ Կա միայն մի բան, որը շատ դրական բան է ի տարբերություն նախորդ ժամանակների, դա հույսն է, մեծ հույսը։ Այդ հույսի ճամփան կարծեք թե տրվել է, բայց կանցնենք այդ հույսի ճամփայով, թե չեն կանցնի, ժամանակը ցույց կտա։ Առայժմ գոնե որևէ շոշափելի բանի մասին խոսելը, կարծում եմ, ժամանակավաճառություն է։ Շնորհակալ եմ։ Ես նաեւ շնորհակալ եմ։ Այսքանը կհանդիպենք։